Ազգային ժողովի հարգելի փոխնախագահ, հարգարժան պատգամավորներ, ինչպես գիտեք, այսօր տնտեսական գործունեության որոշ տեսակների գծով գործող սահմանափակումները հանվում են եւ մեր բազմահազար հայրենակիցներ հնարավորություն ունեն նորից աշխատելու։ Ունենք նաեւ հուսադրող տվյալներ, որ երեք ունեցել ենք սովորականից կրկնակի շատ տեստ եւ հայտնաբերվել է ընդամենը 28 դրական դեպք, իսկ առողջացել է կրկնակի շատ 54 քաղաքացի։ Այս տնտեսական սահմանափակումները հանելով մենք իհարկե կոչ ենք անում գործատուներին եւ վարչապետներ իր ուղի հեռարձակման ժամանակ կոչ արեց, որ խիստ ուշադրություն դարձնեն կորոնավիրուսի արագ տարածման կանխարգելման համար անհրաժեշտ միջոցառումներին եւ խստորեն հետեւեն պարետատան եւ առողջապահության նախարարության ցուցումներին։ Այժմ իհարկե այլ ճար չկա, քան կոչով դիմելը, ցուցումներ տալը, սակայն մենք հենց այսօր կարող ենք արձանագրել, որ կորոնավիրուսը կանցնի կգնա, հետո կգա եսի մինչավիրուսը, հետո չգիտեմ ինչավիրուսը, հետո ես շատ գիտեմ ինչավիրուսը։ Ու այսպես շարունակ, բայց պետք է գիտակցենք նաև, որ հանրային հիգիենային, հանրային առողջապահության առնչվող հարցերը պետության ուղիղ գործառույթն են եւ պետք է կարգավորված լինեն օրենքով, ոչ թե հորդորներով եւ ցուցումներով, ու չպետք թողնվի առանձին գործատուների հայեցողությանը։ Ասեմ ավելին, հիգիենայի խիստ կանոնները պետք է լինեն ոչ թե ժամանակավոր կամ անորոշ ժամկետով կամ որոշակի արտակարգ դրությամբ պայմանավորված, այլ պետք է լինեն հարատև եւ ժամանակի ընթացքում պետք է դառնան հանրության սովորական կենցաղի բաղադրիչ։ Ասածս այն է, որ հիգիենան պետք է պարտադրվի օրենքով, վերահսկվի կառավարության կողմից եւ ոչ թե հայեցողությանը թողնվի։ Հայաստանի Հանրապետությունում գրանցված եւ ապագայում գրանցվելիք ցանկացած իրավաբանական անձ պետք է պետությունից ստանա նաեւ միասնական պարտադիր սանիտարահամաճարակային վարկանիշ, որը օրինակ կլինի 1-10 սանդղակով բալային համակարգ կամ ինչ որ այլ տարբերանշան, ասենք երկրաչափական պատկերների տեսքով դա թող կառավարությունը որոշի, եւ պետք է փակված լինի տեսանելի վայրում, այնպես ինչպես փակված է հարկային տվյալների մասին տեղեկատվությունը։ Եվ միասնական պարտադիր սանիտարահամաճարակային վարկանիշի տեսանելի լինելը, հայտնի լինելը կստիպի գործատուներին անհրաժեշտ ծախսը իրականացնել այս ուղղությամբ եւ չխնայել դրա վրա։ Թող այս վարկանիշով էլ իրար հետ մրցակցեն եւ մրցակցությունը վստահեմ կբերի համատարած մաքրության եւ հիգիենայի։ Այդ վարկանիշը նաեւ կարեւոր է նրանով, որ կարող է դառնալ որոշումների կայացման համար անհրաժեշտ, բավարար եւ օբյեկտիվ ելակետային տվյալ։ Այդ տվյալները ապագա համաճարակների ժամանակ ապագա պարետներին հնարավորություն կտան ավելի թիրախային, ըստ այդմ ավելի արդարացված, ըստ այդմ էլ ավելի արդյունավետ սահմանափակումներ կիրառել։ Այսինքն ապագա պարետները, ապագա սահմանափակումները կիրականացնեն ոչ թե ըստ գործունեության ոլորտի, ոչ թե ըստ տնտեսական գործունեության դասակարգչի, այլ ըստ իրավաբանական անձի միասնական պարտադիր սանիտարահամաճարակային վարկանիշի։ Օրինակ, եթե մենք այսօր ներողություն այդ կարգավորումները ունենայինք, պարետը կարող էր որոշել սահմանափակել, ասենք օրինակ 7-ից ցածր վարկանիշ ունեցող իրավաբանական անձանց գործունեությունը, ոչ թե մի ամբողջ տնտեսական գործունեության դասակարգիչ։ Այսօր հավանաբար կլինեն այնպիսի կազմակերպություններ, որոնց գործունեությունը ըստ էության սահմանափակված է, սակայն նրանք կարող են ապահովել ավելի բարձր սանիտարահամաճարակային պայմաններ, քան ասենք մի այլ կազմակերպություն, որի գործունեությունը թույլատրված է։ Այս ելույթով նաև տեղեկացնում եմ, որ ես այս ուղղությամբ արդեն նախատեսում եմ օրենսդրական նախաձեռնություն եւ բոլոր շահագրգիռ պատգամավորներին, ովքեր ասելիք ունեն այս ուղղությամբ, հրավիրում եմ քննարկման։ Շնորհակալություն։